ձեզ պարոն Զորաբյան։ Բարև ձեզ։ Պարոն Զորաբյան, ձեզ իրավունք խեղդից են զանգահարում Հայաստանից Իլոնա Նահազարյան լրագրողան հանգստացնում։ Խնդրեմ, շատ ուրախ եմ ձեզ հետ զրուցելուց։ Պարոն Զորաբյան, ուզում էինք ձեզանից տեղեկանալ, թե ինչ տրամադրություններ են այսօր Իրանում, ինչպես են մասնավորապես Իրանի իշխանությունները վերաբերում Գորիս Որոտան ճանապարհահատվածին այդ ադրբեջանական ոստիկանակետի տեղադրման հետ կապված։ Գիտենք, որ բավականին լուրջ խնդիրների առաջ է կանգնել նաև իրանական կողմը, ինչպես են տեսնում Իրանի իշխանությունները ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը, պարոն Զորաբյան։ Խնդրեմ, տեսեք, նախքան բուն հարցի պատասխանելը, մի երկու բան պետք է պարզաբանենք։ Իրան-Հայաստան ներկայիս սահմանային, այդպես ասած, ցամաքային սահմանով ճանապարհը հանդիսանում է ամբողջությամբ ԵԱՏՄ և Իրան համագործակցության մայրուղի նաև միևնույն ժամանակ։ Այսինքն ցանկացած ճանապարհ, եթե վտանգվում է Իրան-Հայաստանին, ուղղակի չի վտանգում Իրան-Հայաստան հարաբերությունների կամ արտադրանքի կամ, այսպես ասած, $400 միլիոն կամ ինչքան որ Իրան-Հայաստան առևտրատնտեսական շրջանառությունն է, այլ ընդհանրապես վտանգում է Իրան-ԵԱՏՄ ամբողջությամբ առևտրատնտեսական և, այսպես ասած, այս ճանապարհը որպես ռազմավարական դիրք Իրան և ԵԱՏՄ տնտեսական միությանը։ Սա ամենակարևոր նուրբ կետն է, միևնույն ժամանակ չպետք է մոռանանք, որ ինձ թվում է, որ ինչ-որտեղ Ադրբեջանը փորձում է ճնշել այս ուղղությամբ, եթե վտանգում է Գորիս Որոտան հատվածը։ Մի այլ բան, որ շատ կարևոր է, դա է, որ ընդհանրապես սահմանազատման և վերջին զարգացումները ադրբեջանա-հայաստանյան շփումների հիման վրա շատ պարզ չի Իրանում։ Ինձ թվում է դա գալիս է, որ շատ պարզ չի խոսվում Իրան-Հայաստան պաշտոնյաների միջև։ Այսինքն այնինչ որ այս օրերին ինձ թվում է շատ կարևոր է և ինչ որտեղ պիտի ավելի զարգ ստանա Իրան-Հայաստան ԱԳՆ-ների կամ, այսպես ասած, բարձրաստիճան պաշտոնյաների ավելի պարզ լեզվով և ավելի տարբեր գրականությունով երկխոսությունն է։ Այդ պակասում է Իրան-Հայաստան հարաբերության մեջ այս վարկյանին, որովհետև պարզ չի, որ թե ինչի մասին է խոսքը, եթե գնում է Հայաստանի մայրուղի մեջ ինչ-որ ճանապարհ կամ ինչ-որ հատված ճանապարհից, այսպես ասած, վտանգվում է և պարզապես դրա վերահսկողությունը Հայաստանի Հանրապետությանը չի կամ այլ երկիր միջամտում է։ Այստեղ վտանգվում են ոչ թե մենակ առևտրատնտեսական շահերը, այլ նաև ապահովական և ռազմավարական խնդիրներ, կախված Իրան-Հայաստան։ Այս երկու-երեք հարցը, որ այդպես դնենք իրար կող, ինձ թվում է, որ նոր երկխոսության կամ նոր ոճի երկխոսություն պետք է Իրան-Հայաստան և մի քիչ արագ, այսինքն մի քիչ պիտի այդ նախկին արողական, այսպես ասած, հանգիստ և բարեկամական հարցերի հետ միևնույն ժամանակ քննարկելիս, մի քիչ պիտի զարգ տրվի Հայաստանի կողմից ավելի պարզ լուրերը և ավելի կոնկրետ փոխանցել վերջի նորություններն ու փոփոխությունները և զարգացումները կախված հայ-ադրբեջանական հարցերը, որը Իրանը այդպես անել վիճակի չմատնվի միանգամից, որը միանգամայնորեն հասկանա, որ մի հատված ճանապարհից վերահսկողությունը Հայաստանը չի կամ այսինչ վարորդին են բռնե կամ, չգիտեմ, բեռնափոխադրման մեքենաները չեն կարողանում գնալ։ Դա ինձ թվում է երկու հարևան, որը համենայն դեպս ինձ թվում է, որ Իրանը համարվում է ռազմավարական հարևան և ոչ թե մենակ լավ կամ բարի հարևան Հայաստանի համար, շատ կարևոր գործոն է այս վարկյանին, որը հետո կարողանա օգնել, որ Իրանը ավելի միջամուտ լինի Հայաստանի հարցերով, օգնի Հայաստանին որպես հարևան երկիր։ Պարոն Զորաբյան, Ադրբեջանի և Իրանի միջև այս պահին հարաբերությունները ինչպես կգնահատեն։ Դեսեք, հենց էտ էի ուզում ասել, ներկա հատվածում արդեն բոլորին հայտնի է, բավականաչափ փոխվում են Իրան-Ադրբեջանական հարաբերությունները, ոչ թե ամբողջությամբ, այս քանի որ երբ, այսպես ասած, խոսքը գնում է
Իսրայելի վերաբերյալ անմիջապես Իրանը ունի իր դիրքորոշումը եւ կարմիր գծերը, ինչպես որ ժամանակին կհիշենք բազմիցս փոխանցում էր եւ ակնարկում էր Հայաստանին չբացել դեսպանատուն Իսրայելում։ Նույնն էլ հիմա արդեն դառնում է Ադրբեջանի հարցով։ Դա բոլորը գիտեք, որ ինչքան է ներխուժել Իսրայելը եւ չմոռանանք ինչքան է ներխուժել Թուրքիան այս վարկյանին Ադրբեջանի բարձր մակարդակում երկրի որոշման, այսինքն ղեկավարների մակարդակով, սկսած հենց երկրի նախագահից այնտեղ, վերջի զարգացումները Ադրբեջանի եւ վերջի ոտնձգությունները Ադրբեջանի, ինձ թվում է, մեծ մասամբ առաջանում է Իսրայելի եւ Թուրքիայի մուտքը Ադրբեջան եւ իրենց ազդեցությունը եւ այդ հնարավորությունը, որ տվել է, որ Ադրբեջանը այսպես իրեն դրսեւորի։ Միևնույն ժամանակ, եթե Ադրբեջանը գալիս է ինչ որ գորի սովորոտան այդ հատվածում ինչ որ գործ է անում, դա մենակ չի վտանգում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, նաեւ վտանգում է Իրանի անվտանգությունը ինչ որտեղ, ու դա երկար տարիներ չէր պատահել Ադրբեջանի կողմից։ Դա նշանակում է, որ Ադրբեջանը ինչ որ ձևով արդեն ոչ թե միայն կախված է, այլ նաեւ ազդված է Թուրք եւ իսրայելական գործոններից, որը ներկայումս գործում են Ադրբեջանում։ Դա ինձ թվում է ինչ որտեղ կվնասի Իրան ադրբեջանական հարաբերություններին, բայց չի լինի ասել արմատական վնաս, բայց Հայաստանը եւ Իրանը կարողան օգտվել այս վարկյանից, այս փոփոխությունները եւ զարգացումները, որ Ադրբեջանը ընտեղի անում, եւ ամենալավ ժամանակն է ինձ թվում է, որը Հայաստանը ավելի շատ հնարավորություն կունենա մոտենալ Իրանին, եւ Իրանը կարծում եմ, որ այդպես ասած կանաչ լույս ցույց կտա այս հարաբերությունների եւ այս զարգացումների վերաբերյալ։ Ինչ կան Ադրբեջանը գնա դեպի այսպես ասած Իսրայել եւ Թուրքիա, այդքան Իրանը կարծում եմ ավելի զգոն կլինի իր հարաբերությունների մեջ, նամանավան սահմանային հարցերով։ Բազմիցս Իրանի բարձր մակարդակներում դուք էլ լսացած կլինեք, որ Իրանը հարգում է երկրի ամբողջական տարածքները եւ չի թողնի նման փոփոխություններ գնալ, նամանավանդ այդ հատվածը, ասեցի, դա մենակ Իրան-Հայաստան հատվածը չի, դա ամբողջ Իրան եւ ԵԱՏՄ տնտեսական միության ցամաքային մայրուղու մասին է խոսքը։ Պարոն Զորաբյան, դուք շատ ճիշտ նշեցիք, ես հաջորդ հարցը դրան էր վերաբերվում, Իրանը ի սկզբանե հայտարարեց 44-օրյա պատերազմից հետո հայտարարեց, որ հայ-իրանական սահմանը Իրանի համար կարմիր գիծ է, եւ ըստ էության մենք տեսնում ենք, որ այդ կարմիր գիծը փորձում են հատել ադրբեջանական կողմը։ Այս իրավիճակում մենք արդեն տեղեկություններ կան, որ Իրանը հայ-իրանական սահմանին բավականին հարձակողական ուժեր է տեղակայել։ Ըստ ձեզ, պարոն Զորաբյան, հնարավոր է ստեղծված իրավիճակի զարգացումը բերի նաև լայնամասշտաբ ռազմական գործողությունների։ Տեսեք, Իրանի արտաքին քաղաքականությունների արտացոլումը եւ պատկամները ընդհանրապես շատ պարզ են եւ հստակ։ Դա միշտ էլ եղել է տարբեր հատվածներում, ոչ թե մենակ ասենք իր Կովկասյան շրջանի կամ այսպես ասած Իրան-Հայաստան-Ադրբեջան սահմանների մասին։ Ընդհանրապես իր պատկանները շատ պարզ է փոխանցում Իրանը։ Տեսեք, այս օրերին ես չեմ հավատում, որ այնքան կզարգանա, որը հասնի լայնամասշտաբ ռազմական ինչ որ իրադարձությունների, բայց հստակ է այդ ուղղությամբ Իրանի դիրքորոշումը, քանի որ երկրում գոյություն ունեն հստակ կարմիր գծեր տարբեր թեմաների մասին։ Այս վարկյանին այն ինչ որ նորից պակասում է, ես կվերադառնամ իմ առաջին խոսքին, որ Իրանի համար դեռ պարզ չի ինչ է կատարվում այնտեղ։ Ես կասեի, ոչ թե մենակ Իրանի համար, այլ շատերի համար դեռ պարզ չի, որ ինչ է կատարվում այդ հատվածում։ Այսինքն մենք չգիտենք, խոսքը գնում է, որ ոչ մի անցուղի կամ ոչ մի այդպես ասած անցագետ գոյություն չունի Ադրբեջանից դեպի Նախիջևան Հայաստանի սահմանով, դա հասկանալի է, բայց անինչ որ այս օրերին հասկանալի չէ, որ սահմանազատման գործընթացքը որտեղելու է մեզ հանգեցնելու, այսինքն Իրանը միանգամից պիտի հասկանա, որ այսինչ ճանապարհահատվածը այլևս Հայաստանի Հանրապետության վերահսկողության տակ չի, կամ միանգամից Ադրբեջանի վերահսկողության տակ է, դա այդ նուրբ կետն է, որ ինձ թվում է կխանգարի այս բոլոր գործընթացին։ Իրանի դիրքորոշումը եւ Իրանի պատրաստակամությունը հենց այս թեմաների մասին է կախված, որովհետեւ
ինքը կփորձի իր ամբողջությամբ այն ինչ որ արտահայտվել է եւ իր կարմիր ձեռներն պահպանի, բայց ինչ անտեղյակ լինելը հանգեցնում է այն եզրակացության, որը ինչ որտեղ միգուցե ոչ լավ փող հասկացողություն գոյություն ունենա Իրան-Հայաստան եւ դա հետի կվնասի վերջի վերջո կամ ինչ որ որոշչապով վրթովունքների թեմա կդառնա, որտեղ Իրանը պիտի հասկանա վերջի վերջո, որ այդ ճանապարհահատվածը ում է պատկանում։ Դա շատ կարևոր հարց է։ Դրա համար եմ ասում, որ ինչքան շուտ պետք են Իրան-Հայաստան բարձր մակարդակով ավելի պարզ թեմաներ խոսելու եւ ավելի շուտ հարցերը պարզաբանելու համար։ Շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Զորաբյան, տեղի տրամադրությունների հետ կապված զրույցի համար։ Ես եմ շնորհակալ ձեզնից, կուսանք, որ լրատվական միջոցների ինչպես իրավունք ցերթի եւ իրավունք կայքն է, ավելի կպարզաբանեն այս հարցերը, որը պիտի վերջի վերջո եզրակացնի հայ-իրանական ամենաբարձր մակարդակը պարզաբանելու եւ միևնույն ժամանակ այս հարցերը ինչքանով շուտ վերահասու դարձնելու համար։ Ես ուշիուշով հետևում եմ անկեղծ ասած իրավունք կայքին եւ մնացած այլ հայկական լրատվականներին եւ բազմիցս օգտվում։ Ինձ թվում է շատ պիտի խոսվի այս հարցերը իրականության մեջ, հենց այս չխոսելու եւ չարտահայտելու, ասենք, պատճառներից մեկը, որ այս վարկյանին մութ հարցերի առաջ են կայնած, հենց այս է, որ ավելի պարզ պիտի խոսենք իրար հետ։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։